Ja rada da cijel žurnalist iz Ninasmijeta i jedno iz mojih profesija, kromje žurnalistike, является педагогика. Ja pripadaju gražanska obrazovanja u školu. Եստը մել եմ ունոցքին դա կաղաքում, այսինքն նախկին բոգտանով կարում, որով հետո է չավանակ կաղաք դա չէ կողպել։ Աշխատում եմ հարուստատեսությունում տեղի, որպես նարագրով հաղորդավարութի։ Սիրում եմ իմ աշխատանքը, ավելի շատ մտածում եմ, որ եթե ինչ-որ գործ մարդ որոշում է անել, ուրեմն պետք է ինչ-որ վերջ ձգտի ավարտին հասցնել սկսած աշխատանքը։ Ավելի շատ պարտաճանաչություն, քան թե սեր աշխատանքի նկատմամբ, ես այդպես կասեի։ Ապրում եմ ծնողներից հետ, դեռ առաջնացած չեմ։ Կարող եմ ասել, որ շատ մեծ հաճույքով եմ ապրում ապրել այստեղ, չնայած շատ երիտասարդներ բողոքում են, որ Նինոց Մինդայում երիտասարդության համար հետաքրքիր ոչինչ չկա, սակայն ծնվել եմ այստեղ, մեծացել եմ այստեղ և կուզեի ապրել այստեղ։ Գիտեք ինչ, ես գուցե և սխալ եմ, բայց ես այդպես եմ մտածում, այն մարդիկ, ովքեր ուզում են գտնել պատճառ, նրանք գտնում են, որովհետև աշխատանք չկա, հետաքրքրություն չկա, դա այդքան էլ այդպես չէ։ Եթե մարդ ցանկություն ունի աշխատելու, կարևոր չէ, որ աշխատի իր մասնագիտությամբ, եթե բարձրագույն կրթություն ունի, կարևոր չէ, որ ասենք ժամանակն անցկացնի ակումբներում կամ ինչ-որ հետաքրքրաշարժ տեղերում, կարևորը, որ կարողանաս գտնել աշխատանք, որը կատարես հաճույքով, և ամենակարևորը, կարելի է շատ բաներով զբաղվել, մենք ապրում ենք, դե գիտեք ինչ, եթե մտածենք, որ հետաքրքրություն չկա ու պետք է տեղափոխվել մեկ այլ վարժ, դա այդքան էլ տրամաբանական չէ, որովհետև մեզ բախտավիճակվել ծնվել այստեղ, ապրել այստեղ, ուրեմն մենք պետք է ապրենք այստեղ ու փորձենք այնտեղ դարձնել հետաքրքիր, որտեղ մենք ապրում ենք։ Ասենք թե խոսքին գնացին երիտասարդները սահմանից դուրս, արտասահման։ Միտե կարելի է այնտեղ գտնել հետաքրքրություն, միևնույն է, այնտեղ էլ պետք է նախ և առաջ գտնել աշխատանք, աշխատել։ Այլ պետության մեջ ավելի դժվար է ընտելանալ պայմաններին, ծանոթանալ օրենսդրությանը, ավելի դժվար է հարմարվել, համակերպել այլ ազգի մարդկանց հետ։ Իսկ այստեղ մենք ենք բոլորս ծանոթ միմյանց, ծանոթ դեմքեր, ծանոթ լեզու, ծանոթ մարդիկ, ծանոթ շրջապատ և ամենակարևորը ծանոթ միջավայր։ Դե եթե մեզ բախտավիճակվել այստեղ, որ ծնվել այստեղ, ուրեմն պետք է ապրենք այստեղ, գյուղատնտեսական շրջանը մեր շրջանը, կարելի է զբաղվել գյուղատնտեսությամբ և զարգացնել գյուղատնտեսությունը, եթե երիտասարդ ենք, դա չի նշանակում, որ անպայման պետք է աշխատենք ինչ-որ պաշտոնների կամ անպայման գրիչով պետք է նստենք ինչ-որ գրասենյակում։ Կարելի է և զբաղվել գյուղատնտեսությամբ, սարգացնել գյուղատնտեսությունը, որովհետև այդ հնարավորությունը իրոք մեր շրջանում կա։ Ես ապրում եմ Նինոց Մինդա քաղաքում, բայց մենք տանն անում ենք այն բոլոր աշխատանքները, որոնք անում են գյուղում։ Մշակում ենք կարտոֆիլ, մայր ցածթուխ է, երկար տարիներ աշխատում է այդ ոլորտում։ Ճիշտ ասած, նա էլ է սիրում իր աշխատանքը, և արդեն մենք երկու քույր ենք, կարող եմ ասել, որ մենք էլ բավականին նախ հասկանում ենք արդեն այդ գործից, նախ եթե ինչ-որ բան պետք է անենք, ինչ-որ քայլ կատարելուց առաջ, նախ և առաջ փորձենք մեծ և փոքր։ Դա նշանակություն ունի, որ մայրս տանը մեծն, ասենք քույրս տանը փոքրը։ Հաշվի յուրաքանչյուր հարցի լուծման ժամանակ հաշվի առնվում և տան մեծի կարծիքը, և տան փոքրի կարծիքը, որովհետև ես մտածում եմ, որ բոլորս էլ մարդ ենք, բոլորս էլ ունենք իրավունքներ, և տարիքը չի կարողը դառնալ առի չարաշահելու դիմացինի իրավունքներ, այսինքն քույրս լինելով փոքր չի չարաշահում, որ ես փոքր եմ պետք է ինձ ուշադրություն դարձնեք, մայրս էլ լինելով մեծ չի չարաշահում իր իրավունքները և չի ստիպում, որ մենք անենք այն, ինչը մենակ ինքն է ցանկանում։
Ռուսանից շատ լավ է, ինքը ինքը ուրախ է դեմքը, գործին դերը ես չդեմ ինչը, բայց տունը լավ է։ Մեզի շատ գործը անպայման արաբոտ տեղ ենք էլ ես, մեզն են թեզ գրինք զարդի, գործի օգնի լինման շատ քիչ, ինքը ընդհանրապես գործի կերթատը, ես որ տունն եմ, ես կենեմ այդ գործի իրեն չորնոր պետք եմ։ Լուսուսա շատ ուրախասան է, ենի կա, մեկ չմ չայրան թապազնի ես կմենի, կսե մաջա մետ հուշմ դուր է դիրնում։ Գիտեք ինչ, երիտասարդները, ես չգիտեմ նրանք, այսինքն ես կարող եմ մի բան ասել, ին տարիքի երիտասարդները, որոնք ասենք 25-26 տարեկան են, նրանք արդեն սկսել են այլ կերպ մտածել, իսկ այն երիտասարդները, ովքեր նոր են դպրոցներն ավարտել ու նրանք կյանքը ուրիշ աչքերով են կյանքին նայում, այլ ձև են կյանքը պատկերացնում և նրանց թվում է, թե ասենք սահմանից դուրս իրենց սպասվում է երջանիկ ու չգիտեմ, թևավոր կյանք, բայց դա այդքան էլ այդպես չէ, որովհետև ես գիտեմ շատ երիտասարդներ, որոնք այստեղ հեռացել են, մտածելով, որ օտարության մեջ կարողանան գտնել իրենց ճակատագիրը, բայց սխալվել են, որովհետև միևնույն է, ուր էլ որ գնաս, նախ եւ առաջ պետք է աշխատել։ Օրինակ շատ-շատ մեր շրջանի բնակիչներ հեռացել են շրջանից, մեկնել են Ռուսաստան և այնտեղ էլ զբաղվում են անասնապահությամբ։ Եթե ես զբաղվելու եմ անասնապահությամբ, ինչու մեկնել այլ պետություն, որտեղ ոչ ոքի չես ճանաչում, ոչինչ չգիտես, կարելի այդ նույն գործը անել տեղում։ Ես ոչ մի բառ չգիտեմ վրացերեն, դա անկեղծ, ոչ մի բառ, մենակ բարձր ես տեսություն, բայց դա ինձ երբևէ չի խանգարել հասնելու իմ նպատակիս, որովհետև ես հասկանում եմ, եթե ես վրացերեն իմանայի, գուցե ավելի շատ բանի հասնեի, չգիտեմ, այդ բացը փորձում եմ լրացնել այլ կերպ, այսինքն փորձում եմ ավելի շատ աշխատել, ավելի շատ չարչարվել, զբաղվել այն աշխատանքով, որին չի պահանջվում վրացերեն լեզուն։ Ես չեմ ուզում գնալ դպրոց ու դասավանդել վրացերեն, եթե ես չգիտեմ, բայց կան շատ աշխատանքներ, որոնք կարող ես կատարել առանց այդ լեզուն իմանալու։ Չգիտեմ, գուցե մեր երիտասարդները ճիշտ են մտածում, ես եմ սխալ կարծիքի, բայց այնուամենայնիվ ես մտածում եմ, որ եթե մարդ ուզենա աշխատել, ուզենա զբաղվել ինչ-որ բան, ինչ-որ բանով, ուզենա հետաքրքրություն գտնել, նա կարող է գտնել և այստեղ, և ասենք փոկագյուղում, որը շատ կիլոմետր հեռու է կենտրոնից և աշխարհի մյուս ծայրում, մարդ ընդհանրապես մեր շրջանում զբաղվել, աշխատել որպես լրագրող շատ դժվար է, որովհետև հատկապես զգացվում է նորությունների պակասը, լրատվության պակասը, փոքրիկ շրջան է, իրադարձություններ այդքան, սիրում եմ աշխատանքս ու ոչ մենակ ես, այլ ընդհանուր ստեղծագործական կողմը, որոնք աշխատում են նորությունների և հաղորդումների վրա, բոլորն էլ սիրով փորձում ենք գտնել նորություններ, եթե լինում են դեպքեր, երբ չեն լինում նորություններ ընդհանրապես, այսինքն այդ օրը ոչինչ չի կատարվում, փորձում ենք նկարել հետաքրքիր մարդկանց մասին, հետաքրքիր գործերի մասին և համալրել նորությունների այդ մասը, այդ օրվա և ամեն օր ժամը 7-ին մենք միշտ եթեր ենք հեռարձակում այն նորությունները։ Շատ դժվար աշխատանք է, բայց ես կարծում եմ, որ չկա աշխատանք, որը հեշտ լինի, բոլոր յուրաքանչյուր աշխատանք ունի իր դժվարությունները, հաճախ մտավոր աշխատանքները ավելի դժվար են, քան ֆիզիկական, ուղղակի պետք է սիրելը, այսինքն ես նորության ուզում կրկնել, ոչ թե սիրել աշխատանքը, այլ պետք է յուրաքանչյուր մարդ ունենա պատասխանատվության զգացում, եթե աշխատում ես, այդ աշխատանքը կատարում ես և եթե հանձն ես առել կատարել այդ աշխատանք, ուրեմն պետք է մինչև վերջ կատարես և հանձն ես աշխատանքը։